բոլոր կարևոր, ցանկալի, սպասված ու անսպասելի հանդիպումների համար լավագույն տարբերակը։ Կոֆե կենտրոն։ Սրճեք միայն հաճելի մարդկանց հետ եւ հիշեք, ինձ համար սուրճը միայն սերով ու սիրով։ Հանուն սուրճի կարելի է գնալ ամեն ինչի, նույնիսկ աշխատանքի։ Միգուցե Բիլ Գեյթսի այս խոսքերը ինձ ստիպեցին երկար ընդմիջումից հետո տնից դուրս գալ, վերադառնալ աշխատանքի, կամ միգուցե հենց նրա հետ սրճելու մեծ ցանկությունս։ Ողջույն, ես Անի Դաշյանը առաջարկում եմ սրճենք միասին։ Այսօր սուրճի եմ հրավիրել շատ հմայիչ, շատ տաղանդավոր Հասմիկ Կարապետյանին։ Ողջույն Հասմիկ։ Ողջույն Անի ջան։ Շատ շնորհակալ եմ սուրճի հրավերն ընդունելու համար։ Ես էլ շատ շնորհակալ եմ ինձ հրավիրելու համար։ Ես շատ կարոտել եմ, թե քեզ առաջին հերթին, վաղուց չենք տեսնվել։ Փոխադարձ։ Եվ այս ջերմ մտնոլորտը դրական եւ ի վերջո մասնագիտական, ինչ որ վստահ եմ գոհեկաներս էլ, այո, շատ են կարոտել, ես էլ հետը։ Ինձ հետաքրքիր է, ինչ դեր ունի սուրճը քո կյանքում։ Շատ կարևոր դեր ունի եւ հիմա առանձնահատուկ եմ սիրում սուրճ, որովհետեւ այն ինձ իսկապես արթնացնում է։ Լինելով երկու ակտիվ բալիկների մամա, պետք է միշտ զգոն լինես, արթուն լինես եւ չքնես, եթե պետք է, այո, այդ իսկ պատճառով վերջերս սուրճը շատ մեծ քանակների է հասել ինձ մոտ։ Մի կողմից լավ է, մի կողմից վատ է։ Այո, ոնց որ ապրելակերպ։ Ես սուրճով արթնանում եմ, սուրճով նույնիսկ քնում եմ, որը որ իմ կյանքում չկար։ Ես եթե սուրճ խմեի, չէի կարող քնել։ Քնելուն չի խանգարում փաստորեն։ Այո, պես ընդհանրապես չի խանգարում։ Դե պարզ է, արդեն երկու բալիկների հետ ոչինչ չի խանգարի քնելուն։ Գաղտնիք չէ, որ միշտ եմ սիրել։ Սուրճ միշտ սիրել եմ։ Հասմիկ, վերջին անգամ հանդիպել ենք երևի թե մոտ 10 տարի առաջ, եւ այս տարիների ընթացքում թե իմ եւ թե քո կյանքում շատ փոփոխություններ են եղել։ Եվ մեր ճակատագրերը մի առումով ես նմանեցնում եմ ամուսնությունից հետո, մենք երկուսս էլ ստիպած եղանք ամեն ինչ թողնել եւ հեռանալ հայրենիքից։ Քանի տարի ապրեցիր Կանադայում։ Այդ առումով ինձ մոտ ավելի մեղմ է, Անի ջան, ես գիտեմ, թե դու ինչքան էիր կարոտում Հայաստանը, մենք շփվում էինք այդ ընթացքում։ Ինձ մոտ դա տևել էր ընդամենը 6 ամիս։ Այո, ես բացակայել եմ հայրենիքից 6 ամիս ամուսնուս աշխատանքի հետ կապված։ Էնպես չի, որ այսպես ամեն ինչ թողել եմ։ Մենք ամուսնությունից հետո դեռ ապրել ենք այստեղ, հետո գնացել ենք պարզապես, որ միասին լինենք, ընտանիքը միասին լինի։ Տաթևս 1 տարեկանը, տաթևիս 1 տարեկանը արդեն Կանադայում էր լրացել։ Պարզապես ինձ համար այնքանով էր դժվար, որ ես հայտնվեցի մի քաղաքում, սկզնական շրջանում, որտեղ որ ընդհանրապես հայեր չկային, եւ հիմնականում, այո, ոչ մի հայկական մշակույթ, օտար մշակույթ, օտար մարդիկ, լեզուն միայն անգլերեն, բայց կարծում եմ, որ տեսակի հարց է։ Ես շատ կարճ ժամանակահատվածում կարողացա այնտեղ ընկերներ ձեռք բերել, այո, օտար ազգի նույնիսկ, ովքեր որ շատ ջերմ սկսեցին ինձ հետ ընկերություն անել, փորձեցի ինչ-որ ելք փնտրել Տաթևի համար, որ ավելի հետաքրքիր անցնի ժամանակը, եւ այլն եւ այլն, բայց մի բան միանշանակ հասկացա։ Ես եկել եմ այս կյանք Հայաստանում ապրելու համար։ Եւ դա էր պատճառը, որ վերադարձակ, թե միևնույն է, վերադառնալու էի։ Այսպես թե այնպես վերադառնալու էի, եւ վերջում արդեն շատ էլ լավ էր, որովհետեւ մենք սկսեցինք շփվել շատ հաճախ Շանթի հայ ընկերների հետ, հայ ընտանիքներ, իրենց երեխաներով։ Իրենց հետ ես ինձ շատ լավ եմ զգում եւ զգում եի այնտեղ, այնպես որ նույնիսկ կարոտում եմ իրենց հիմա։ Սկզնական շրջանն էր շատ դժվար, բայց փաստորեն կարողացար։ Կարողացա հաղթահարել, և կարծում եմ ի օգուտ էր դա, որովհետև գուցե Աստված ուզում էր, որ ես մի քիչ ինքնուրույն դառնամ և ավելի ինքս ինձ վրա հույս դնեմ, որտեվ այստեղ կա մայրիկ, կա ընտանիք, կա քույրիկ, հայրիկ, որ անհատ կարելի է հույս դնել։ Իհարկե, երևի թե ինձ համար ժամանակն էր, քանի որ տեսակով այն միշտ մանուկ տեսակն եմ առհասարակ, կամ իմ մանուկ, որը միշտ քո մեջ ապրում է, չէ՞, այդ ընդհանրապես մի քիչ երեստված երեխաների մոտ այդպես ու մասին միշտ հոգ են տարել, իսկ իմ ընտանիքը միշտ այն մասին հոգտարել, ստեղծագործական կյանքի ընթացքում, իմ բոլոր վերելքների, վայրեջքների ընթացքում կողքիս են եղել։ Դրա համար երևի թե ինձ արդեն պետք էր, քանի որ ես արդեն մայր էի, իհարկե շատ ավելի քան կայ։ Եվ ես շնորհակալ եմ այդ 6 ամիսներին, որտեղ ես բավականին մեծացա։ Ոչինչ, հենց այնպես չի լինի։ Այո, կարելի ասել այդպես։ Հասմիկ, մի բանը, երբ դու ճանաչված ես, սիրված ես, երբ կիանում են քեզ նոր, գիտեմ, որ նաև քո ամուսինը
քո երկերի սիրահարն է եղել, քեզ գնահատել է որպես երգչուհի, մեկ այլ բանը, երբ ում սիրում ես որպես երգչուհի, դառնում է քո կինը, քո երեխաների մայրը եւ ունի որոշակի պարտականություններ։ Հետաքրքիր է, հիմա էլ շանթ շարունակում է հիանալ Հասմիկ Կարապետյան երգչուհով։ Ավելի լավ կլիներ, որ իրեն այդ հարցը տայեք եւ ինքը պատասխաներ, ավելի ճիշտ եւ բնական ամեն ինչ կլիներ, բայց եթե այս պահին ես եմ այստեղ, ես չեմ ուզում հիմա ամեն ինչ այսպես, ոնց ասեմ, կեղծավոր ներկայացնել եւ ասել, որ այո, նույնն է, ինչպես սկզբում։ Այն, որ ինքը մինչ օրս, դա թող անհամեստություն չթվա, բայց հիանում է ինձանով, իբրև հեղինակ։ Նա միշտ ասում է քո երգերը, որոնք որ դու գրում ես, ես շատ-շատ եմ սիրում, այն մեղեդիները, որոնք հորինում ես։ Նա միշտ հիանում է, եթե ինչ-որ նոր գործ եմ ներկայացնում եւ այլն եւ այլն, ասում է դու ձեռագիր ունես, որը որ ոչ մի կերպով չի փչանում, մնում է նույնը եւ այլն եւ այլն։ Բայց կա կենցաղ։ Այո, կա կենցաղ, որը շատ դաժան երևույթ է ըստ իս, նույնիսկ թագուհիների համար, եթե ասենք նույն թագավորը եւ թագուհին հասարակացնում է, այո։ Ամեն ինչն է հասարակացնում եւ բոլորին է հասարակացնում այդ հրեշը։ Ես այդ կենցաղին անվանում եմ հրեշ, որովհետեւ ինչքան էլ որ թե կինը թե ամուսինը ձգտեն ապրելով մեկ հարկի տակ, մեկ կենցաղի մեջ մնան, նույնը իրար համար ոնց որ նորեն ծանոթացել կամ առաջին մեկ տարվա ընթացքում, դա հնարավոր չէ եւ դա անբնական կլինի։ Դա նշանակում է մենք պետք է այսպես մեծ սեփական տուն լինի, ես իմ ապարտամենտերում ապրեմ, նա իր, մենք գնանք ժամադրության, ճաշենք մեջտեղում, ինչ որ միտեղ, հասկանում եք, բայց որ արդեն նույն կենցաղում ես ապրում, արդեն երեխաները եւ այլն, բոլոր խնդիրները բոլորի մոտ վստահ եմ, կան խնդիրներ, միգուցե տարբեր ոճի եւ երանգների են, բայց դա կա, արդեն հնարավոր չէ եւ թող ինձ բոլորը ներեն, միգուցե շատ կանայք ինձ հետ չեն համաձայնի, բայց ես պիտի ասեմ, շատ-շատ կանանց անունից հիմա խոսում, դա հնարավոր չէ։ Երբ որ դու ունես շատ ավելի կարևոր խնդիրներ ես կյանքում լուծելու եւ արդեն երեխաներից հետո, որ նրանք են դառնում արդեն քո կյանքի ամենակարևորագույն կետերը, հա, որ ամեն ինչ լավ լինի, ճիշտ լինի, եթե ոչ իդեալական, բայց հնարավորինս շատ կարողանաս անել քո երեխաների համար, ես կոնկրետ իմ տեսակով այդպեսին եմ որպես մայր, ես չեմ կարողանում այսպես երեխաներին ունենալ եւ նորից նույն տեմպո ռիթմիկայով ապրել, գնալ սալոններ, ինչ որ գեղեցկության սրաններ, անդադ ինձ ես չեմ կարողանում այդպես, ոնց կարելի է ասել, որ հնարավոր է, հնարավոր չի, բայց դա էլ իր համնու հոտն ունի, արդեն դու կյանքի այլ փուլ ես անցնում, եթե միշտ այդպես սիրահարվածության են էտապը լիներ, անհոգ, անհետաքրքիր կլիներ եւ անբնական, այո, եւ չենք մեծանա, ոչ տղամարդը կմեծանար, ոչ կինը, այո, անկեղծ չէ լինի, եթե ասեր այո, ես շարունակում եմ մնալ Հասմիկ Կարապետյան երգչուհին վրա կծիծաղեի, եթե ես լինեի ուրիշ մարդ եւ տեսնեի Հասմիկ Կարապետյանին, որը դա ասում է, ես կծիծաղեի Հասմիկի վրա, եկեք լինենք անկեղծ եւ ասենք այլ ինչ կա իրական։ Երեխաներից խոսեցինք, հրաշք բալիկներ ունես, առողջ թող լինեն միշտ, քեզ ուրախացնեն բոլոր բալիկները, բոլոր։ Մի հարց եմ ուզում տալ, այս շատ հայտնի մարդիկ հասարակությանը, երբ երեխա են ունենում, չգիտես ինչու, ինձ համար միշտ անհասկանալի, տեղադրում են նրանց նկարները սմայլիկներով, չգիտեմ ինչ որ դեմքն են փակում, անթադ մեջքից են նկարում, ինչպես ես վերաբերվում այս փաստին, ինքդ երբևէ նման կերպ վարվել ես թե ոչ, եւ ո՞րն է քո տեսակետը։ Եթե ես այսպես անկեղծ խոսեմ, ինձ համար դա անընդունելի երևույթ է, միգուցե ես ավելի, չգիտեմ, մեծ եմ տարիքով, ավելի հին եմ մտածում, ոչ այդքան ժամանակ ակից ինչքան կմտածեր, որ հիմիկվա սերունդը, միգուցե դա ուղղակի տեսակի հարց է, առհասարակ այն ինչ անձնական է, այն ինչ քոնն է եւ այն ինչ կատարվում է ընտանիքում, ես նախընտրեի, որ մնար իմ ընտանիքում, բայց նաեւ այստեղ գալիս է մի այլ կողմ, ուրեմն ասածից մյուս կողմը այն է, որ հանրային մարդ եմ եւ ուզած չուզած իմ կյանքը ժամանակ առ ժամանակ թե լուսաբանվելու է, թե մարդիկ փորձելու են ներխուժեն իմ անձնական տիրույթ, երբեմն ստիպված ես լինում նկարներ տրամադրել, շատ ավելի հաճախ քո ցանկությամբ, բայց երբեմն ստիպված, որովհետեւ գիտեք ինչ, նոր երեխայի ծնվելը հարցազրույցը երեխայի մասին է, պետք է
երեխայից նկար, ասում ի՞նչ պարտադիր է երեխայից նկար լինի։ Թող հարցազրույցը կարդան մարդիկ ինֆորմացիան։ Ավելի անգերծ է չտրամադրել լուսանկարը եւ չտեղադրել, իմ կարծիքով, չտեղադրել եւ փակել։ Անհասկանալի է հետևից նկարնել, չգիտեմ։ Եթե սնահավատ չես, աչքով տալ, այսպես ասած, դրան չես հավատում, կամ նույնիսկ եթե հավատում ես նման երևույթներին, մի տեղադրի պարզապես լուսանկարը։ Ես օրինակ առաջ շատ ավելի սնահավատ էի, որովհետև ինքս իմ աչքի վրա զգացել եմ, որ աչք ասվածը, դա ես այդպես միստիկ չեմ դիտարկում, հա, աչքը դա պարզապես նեգատիվ էներգիայի, բացասական շատ ուժեղ էներգիայի ցանկության կուտակում է, որը կարող է, եթե մարդ սրտանց քեզ ինչ որ մի վատ բան ցանկանա, դա կարող է քեզ վրա ազդել։ Բայց եթե չհավատաս, չի ազդի։ Բայց եթե այո, եւ այդ պահին ասես, Աստված ինձ հետ է, կամ ինչ որ քեզ այդ պահին օգնում է, ասես եւ մտովի քեզ այսպես տարանջատես, այդ ամեն ինչից հաստատ ոչ մի ասացություն չի ունենա։ Դրա համար ես քիչ-քիչ հիմա արդեն օրինակ մենք ունենք բազմաթիվ ընկերներ աշխարհի բոլոր երկրներում։ Ամուսինս դեռ չասեմ ինչքան ընկերներ ունի արտասահմանցի, ոչ միայն հայեր, այլ տարբեր ազգերի ընկերություններ, որտեղ ծնվել, մեծացել է Դիտրոյթում։ Նա ուզում է իր ընկերների համար նկարներ տեղադրել, ասենք մեր տղան չէ, արդեն 4 ամսեկան է դարձել Գրիգորը, որ իրենք տեսնեն, որպեսզի առանձին բոլորին չուղարկի։ Դա հեշտացնում է պարզապես այդ process-ը, բայց մեր դեպքում մի քիչ վախենալու է, որտեղ օրինակ վերջերս մի նկար էր տեղադրել, որտեղ Գրիգորին էսպես գրկած, շատ քնքուշ նկար էր հայր եւ որդի, էսպես հայացքը շանթի, Գրիգորի փոքրիկ, դեռ 1.5 ամսեկան։ Ես հեչ չէի ուզի, որ այդ նկարը հայտնվի բոլոր, ասենք, on-line կայքերի հարցազրույցներում, բայց առանց ինձ զգուշացնելու որոշ կայքեր վերցրել են եւ օգտագործել։ Հա, շատ գեղեցիկ բան էին գրել, շատ քնքուշ բան էին գրել, որ Հասմիկի որդին, առաջին լուսանկարը Հասմիկի որդու, բայց պետք է ինձ հարցնեին, միգուցե ես այլ նկար տրամադրեի։ Մի խոսքով ես դեմ եմ, ես ուզում եմ, որ անձնականը մնա անձնական։ Շատ լավ, չնայած Երևանում, Հայաստանում մի փոքր դժվար է այդ ամենը թաքցնելը, այնուամենայնիվ։ Հասմիկ, երբ սիրված ես, ճանաչված ես, թվում է, թե ունես այնքան ընկերներ, որ միչև կյանքի վերջ բավական են, բայց երբ մի օր ինչ-ինչ պատճառներով, օրինակ ընտանիք կազմելու, որոշում ես հեռանալ շոու բիզնես կոչվող այդ շոուից, ապա հասկանում ես, որ անդադար թվացող զանգերից հետո հեռախոսդ լռում է։ Ես համոզված եմ, որ քո կյանքում եւս եղել է այս փուլը, պարզապես չեմ ասում, որովհետեւ ես նկատել եմ նաեւ քո սոցիալական կայքերից, երբ նույնիսկ նման գրառում էիր հադրել, մարդու իրական դեմքը երևում է այն ժամանակ, երբ քեզնից արդեն օգուտ չունի։ Քանի նման դեպքեր, նման մարդիկ եղան քո կյանքում։ Երջանիկ եմ շատ, որ քիչ։ Այսինքն շատ ավելի վատթար օրինակներ կան այս կյանքում։ Ինչու քիչ, որովհետև ես կարծում եմ, որ շրջապատս արդեն հասցրել էի մինչ այս տարի այնքան մաղել, կամ մաղվել էր, ես չէի մաղել, որովհետև ես չեմ սիրում մաղել։ Ես մարդկանց շատ եմ սիրում եւ միշտ փորձել եմ իմ ընկերների մեջ լավը տեսնել, վատը չտեսնել եւ պահել նրանց իմ կողքին, բայց ցավոք սրտի կյանքը եւ ժամանակը քիչ այլ, հա, դատական մտածելակերպ ունեն, այլ կերպ են դատում, միգուցե ավելի ճիշտ են ամեն ինչ տեսնում, քան դու։ Եվ իմ կյանքում այո, եղավ նմանատիպ մի էտապ, երբ որ մասնավորապես հեղափոխությունից հետո Հայաստանում, ես այդ ժամանակ Կանադայում էի, ցավոք սրտի էստեղ չէի։ Եվ այդ ընթացքում ինչ որ դե բնականաբար ամեն մեկս ունենք մեր կարծիքը, ամեն մեկս ունեինք այդ ընթացքում մեր զգացողությունները, տվյալ երևույթի նկատմամբ մտածելակերպը, ես օտար հողում էի, դուք պատկերացնում եք, ես ինչեր էի ապրում, ես արտասվում էի ամեն անգամ online դիտելով։ Ես հասկանում եմ, որ այդ ընթացքում ես էլ Մոսկվայում էի։ Ահա, Անի ջան, դու ինձ շատ լավ կհասկանաս, եւ իմ այդ պորտկումները, որ այդ իմ ժողովրդի կողքին լինելու ցանկությունը եւ այլն, շատ ու շատ մարդիկ, որոնք ինձ շատ հարազատ ընկերներ էին, սխալ են դիտարկել, սխալ էին հասկացել, շատ անձնական էին ընդունել, որ ընդհանրապես դա իրենց հետ ընդհանրապես կապ չուներ, դա իմ հայրենասիրական պորտքումն էր ընդամենը, որը այնքան կարծիքն էր եւ յուրաքանչյուրս ունենք մեր կարծիքը հարթելու իրավունք։ Եվ ես մեծ հիասթափություն ապրեցի, որովհետեւ եթե ես ամբողջ կյանքում ընդունել եմ իմ ընկերների կարծիքները, իմ կողքին, որոնք որ շատ տարբեր են եղել իմ կարծիքից, ընդունել եւ հարգել եմ, ինչու՞ չէր կարելի մի բան իմ կողմից
կարծիք հարգել եւ ընդունել եւ մեզանել որ դա չանդրադառնա ընկերության վրա։ Այո, բայց այդ մարդիկ այդպես արեցին, դա անդրադարձավ մեր ընկերության վրա։ Անուններ չեմ տալիս, չեմ էլ ուզում այդ մասին խոսել, պարզապես երևույթն եմ քննարկում։ Ցավոք սրտի այդպես եղավ, ես շատ շնորհակալ եմ, որ ունեցել եմ այդ մարդկանց հետ ընկերություն, որտեվ յուրաքանչյուր ընկերություն շատ լավ բաներ է քեզ տալիս, սովորեցնում։ Բայց նաև հասկացել եմ, դա իմ դասն էր կյանքի, ես միշտ շատ փափուկ եւ մեղմ եմ եղել ընդհանրապես ընկերական հարաբերություններում եւ ունենալով տեսակ, ունենալով կարծիք եւ ունենալով շատ արդեն որոշված տեսակետ եւ բնավորություն, ես այնքան փափուկ եմ եղել, որպեսզի նեղություն չտամ իմ դիմացիներին, չեմ ճնշել նրանց իմ տեսակով, ես չեմ փորձել նրանց ստիպել, որ իմ պրիզմայով նայեն ամեն ինչին, իմ մեջի տեսողությամբ։ Եվ այն մարդիկ, ովքեր միշտ ուզում են, որ իրենց հետ համամիտ լինես, այդ մարդիկ ինձ համար անընդունելի են։ Դրա համար այդպես ստացվեց։ Մի խոսքով, ասված այդ մարդկանց հետ, կարևորը, որ ես կորուստներ քիչ եմ ունեցել այդ առումով ընդհանրապես կյանքում, իսկ այդ որ երբ որ դու շոու բիզնեսում ես, անընդհատ ակտիվ ես, տեսահոլովակը, այո, պահանջված, բոլորը ուզում են քո կողքին լինեն, շփվեն եւ այլն, դա այդ բոլոր ճանաչված հանրային մարդկանց կյանքում կա, վստահ եմ, քո կյանքում էլ, Անի ջան, այո, ես դա վերապրել եմ, ու այնքան լավ է, որ դու տեսնում ես, երբ որ ես գնացի, ասեն իմ ընտանիքը կազմեցի, շատ պասիվ իբրև Հասմիկ Կարապետյան երգչուհի, ես տեսա, թե ովքեր ռեալ, ովքեր են ինձ իսկապես սիրում եւ ովքեր են սիրում իմ անունը։ Այդ էլ տեսա եւ շատ շնորհակալ եմ կյանքից, որ այս էտապը իմ կյանքում եկավ։ Ես հիմա ես մաղեցի, որտեղ ինձ պետք չեն մարդիկ, ովքեր ընկերություն էին անում իմ անվան հետ։ Իսկ որքանով էր սպասելի քեզ համար այդ փուլը եւ որքանով հեշտ եղավ հաղթահարել։ Կասեմ, որ արդեն հեշտ եղավ, ինչու, որովհետեւ կյանքի ընթացքում արդեն այդպիսի բաների հետ բախվել էի, դրա համար մտանում է, չէ՞, հա, երբ որ արդեն փորձես ձեռք բերում, այդ զգացողություններն են մտանում եւ ի վերջո շատ կարեւոր մի բան՝ տարիքի հետ դու արդեն չես կարճում ոչ մեկից։ Օրինակ ես հիմա ընդհանրապես ոչ մեկից չեմ կարճում, բոլորին ընդունում եմ այնպիսին, ինչպիսին իրենք կան, թերություններով հանդերձ, բայց արդեն ես եմ ընտրում այդ մարդը լինի իմ կողքին, թե ոչ։ Հասմիկ, երկար դադարից հետո նաև գիտեմ, որ պատրաստվում ես ուրախացնել քո երգի սիրահարներին, քո երկրպագուներին, վերջապես համագործակցություն է դեռ հովայի հետ։ Ես ուզում եմ մի փոքր բացենք փակագծերը, ինչ ոճում է լինելու երգը, ստեղծագործությունը ինքդ ես գրել, թե բառերը, թե երաժշտությունը։ Սիրով տեղեկացնեմ բոլորին, ովքեր դեռ չեն հասցրել իմանալ, տեղեկանալ, ուրեմն երկը շատ ցած էսպես մի տեսակ անսպասելի ծնվեց, վերջերս եթե լինեմ անկեղծ, քիչ էի ստեղծագործում, որովհետև ժամանակ չէի ունենում եւ հասկանալի է, այո, երկու երեխաների մայրիկը աղջիկս չի սիրում, երբ որ ես տանը դաշնամուրեմ նվագում, նա գալիս է անմիջապես ինքն է ուզում նստի եւ խանգարում է ինձ, ինքն է ստեղծագործում, այո, եւ յուրաքանչյուր փորձ զգում եմ ասենց ուղեղիս մեջ չոր մեղեդի է պատտվում, նստում դաշնամուրի առջև, չի ստացվում, դու գալիս է եւ ամեն ինչ փչացնում է, բայց դե ոչինչ, դա էտապ է, կանցնի այդ ժամանակահատված է։ Այդ երգը ծնվեց, հետաքրքիր էր, որ եւ բառերը եւ երաժշտությունը միանգամից եկան, այսպես ճիշտն ասած էլի եմ ասել հարցազրույցներից մեկում, մի ֆիլմ էի նայել, այդ ֆիլմից հետո ինչ որ ծագեց, ինչ որ տխուր է ինքը իր բովանդակությամբ, եթե այսպես բառերը դիտարկենք երգի, ես եմ գրել թե բառերը թե երաժշտությունը, մի քիչ տխուր է, բայց հայալեզու է, հայալեզու է, ուղակի ոճային առումով, այս անգամ ես լիովին ոնց որ վստահել եմ ոճը, ստիլիստիկան երգի, բնականաբար գործիքավորումը եւ այլն դեռ հովային։ Եթե առաջ ես որպես երգերի հեղինակ ասում եի, չէ, էսպես անենք, էպես անենք, այս գործիքը, այն գործիքը, հիմա լիովին իրեն եմ վստահել։ Երբ որ արդեն զայնագրվեցինք, հասկացանք, որ շատ գեղեցիկ, էսպես կպչուն երգ է ստացվում, այսինքն ինքը այդ իր տխրության մեջ ունի շատ հետաքրքիր բան, էսպես հոգու մեջ մտնելու ինչ որ մի հատ երանգ ունի։ Գիտեք, այն երգերից ինձ թվում է պիտի լինի, որ մեքենաների մեջ բոլորը լսելու են։ Ուր անձևոտ եղանակին։ Ինքը ռիթմիկ երգ է։ Նույնիսկ կարելի պարել ակումբներում այդ երգի տակ, բայց մեղեդին այնքան sense թաղծոտ է, որ ինքը նույնիսկ այդ ռիթմիկ լինելը մեկ է
այդ թաղծոտ բանը պահում է, չի փչացնում։ Մի խոսքով չեմ ուզում շատ երկար ու բարակ խոսել, ուշացածը։ Ուշացածը։ Այո, հետաքրքիր է, մի քիչ sense abstract ինքը բան է ստացվել։ Սեպտեմբերին, ամբողջ սեպտեմբեր ամսվա ընթացքում մենք արդեն սկսում ենք, հիմա նախապատրաստական աշխատանքներն են տարվում, մենք սկսում ենք արդեն տեսահոլովակի նկարահանումները։ Միանգամից տեսահոլովակով ես ներկայացնելու, թե սկզբից կլինի չէ, միանշանակ տեսահոլովակով, որովհետև շատ հետաքրքիր բաներ ենք մտածել։ Ի դեպ ասեմ, դեռ Հովան այս անգամ նաև հանդես է գալու որպես ռեժիսոր։ Ես կարող եմ այդպես ասել, եթե ոչ լիովին, գոնե կես։ Նույնիսկ, այո, որտեղ ինքը այնքան գեղեցիկ բաներ տեսավ այդ երգի ընթացքում, այդ կադրային նույնիսկ ինքը գրել է, գրառումներ է արել, ես ասեցի Հարութ, միանշանակ համամիտ եմ, դե ես եւ Հարութը շատերի համար արդեն գաղտիկ չի, մենք երաժշտության մեջ ոնց որ նույն դասարանից լինենք, մենք շատ լավ ենք իրար հասկանում, ես շատ եմ նրա ճաշակը սիրում, նույն ձեւ ենք մտածում երաժշտության մեջ, այդպես կարծում եմ, որ ինչ որ թարմություն, աշխուժություն կբերի մեր երկրպագուների համար այս նոր երգը եւ տեսահոլովակը, եւ հետո հույս ունեմ, չեմ պատրաստվում պասիվանալ եւ հույս ունեմ, որ նորից կշարունակեմ։ Եվ տեսահոլովակի հետ կապված մի շատ կարեւոր բան եմ ուզում նշել, առաջին անգամ մենք արեցինք էքսպերիմենտ Հարութի միտքներ, դա ուրեմն գոյություն ունի kickstarter.com կայքը, որտեղ որ յուրաքանչյուր ոլորտի մարդիկ կարող են ներկայացնել իրենց պրոյեկտը, նկարագրել, թե ինչ են անում, ոչ միայն երգիչները տեսահոլովակի առումով, եւ ակնկալում են ամբողջ աշխարհում մարդկանց, ովքեր իրենց աջակցում են ֆինանսապես։ Այսինքն, այս տեսահոլովակի ծախսերի մեկ մասը, որոշ մասը մենք մեր վրա ենք վերցրել, բայց որպեսզի ավելի լավ բան ստանանք, այն ինչ որ ուզում ենք, մեզ օգնություն է պետք։ Եվ ելնելով այս պանդեմիկ իրավիճակից, ամբողջ աշխարհում ոչ աշխատանքային իրավիճակից, մենք որոշեցինք հենց Հարութի միտքներ դիմել այդ կայքին եւ տեսնենք, թե արդյոք այն երկրպագուները, ովքեր որ մեզ անընդմեջ անդադար գրում են, նոր գործ են կուզում, ինչու՞ չեք նոր երգ անում, նոր տեսալովակ, արդյոք նրանք պատրաստ են մեզ աջակցելու այս առումով։ Եվ ստացվեց, ես չէի հավատում, բայց այնքան երկրպագուներ են մեր կողքին այդ ընթացքում եղել եւ այդ 22 օրվա մեջ այն գումարը, որը որ մենք մեզ պետք էր որ հավաքվեր, հավաքվեց։ Այսինքն դա էլ վառ ապացույց, որ երկը պետք է լիներ։ Պետք է լիներ եւ մենք իսկապես ունենք լսարան, ովքեր որ իսկապես սպասում են նոր գործերի։ Շատ լավ, շնորհավորում եմ նաև այս առիթով, Հասմիկ ջան, եւ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, հուսով եմ, որ ուշացածը չի ուշանա եւ շուտով վայելելու ենք։ Աստված, շատ շնորհակալ եմ։ Այսքանը, սրճեք միայն հաճելի մարդկանց հետ եւ հիշեք, ինձ համար սուրճը միայն սերով ու սիրով։ Ես Անի Դաշյանն եմ, կհանդիպենք։